Այսօր կխոսենք իմպլանտացիայի վերաբերող կարծրատիպերի մասին, որոնք տարածված են մեր հասարակության մեջ։ Կարծրատիպ համար առաջին իմպլանտները չեն ինտեգրվում ծնոտների կողմից։ Դա այդպես չէ, քանի որ ներկայիս իմպլանտացիոն համակարգերի մետաղները դրանք բիոհամատեղելի մետաղներ են, որոնք հեշտությամբ ինտեգրվում են ծնոտների կողմից։ Կարծրատիպ համար երկրորդ դա հակացություններն են։ Բացարձակ հակացություններ, որպես այդպիսին գոյություն չունեն։ Բացառության որոշակի դեպքերում դա հղիությունն է, օնկոհիվանդություններն են, քրոնիկ հիվանդությունների սրացումներն են, ինչպես նաև համակարգային որոշ հիվանդություններ։ Սակայն հմուտ բժիշկ իմպլանտոլոգը բազմաթիվ լաբորատոր հետազոտություններից հետո ինքն է որոշում կայացնում, ինչպիսի իմպլանտացիոն համակարգ օգտագործի և ինչ մեթոդ օգտագործի կիրառի։ Կարծրատիպ համար երրորդ դա իմպլանտացիան որպես այդպիսին ցավոտ պրոցեդուրա է։ Դա թույլ կարծիք է, ժամանակակից դեղորայքների առկայությունը հնարավորություն է տալիս կատարել բացարձակ անցավ վիրահատական միջամտություն։ Կարծրատիպ համար չորրորդ դա նաև որ ամբողջ իմպլանտացիոն ընթացքում բուժառում մնում է առանց ատամ։ Ժամանակակից թվային ստոմատոլոգիայի զարգացման հետ զուգահեռ այդ խնդիրն էլ է այժմ լուծված, քանի որ նոր IT տեխնոլոգիաներով ստեղծված ատամնաշարերը անմիջապես տեղադրվում են իմպլանտների վրա, հենց վիրաբուժական սենյակում, եւ բուժառուն դուրս է գալիս վիրահատական սենյակից արդեն իսկ ժամանակավոր շապիկներով, որոնք որ մի քանի ամիս անց փոխարինվում են մշտական ատամներով։ Եվ վերջին կարծրատիպը դա թանկ պրոցեդուրա է։ Եվս մեկ անգամ կրկնենք, որ ժամանակակից իմպլանտացիոն համակարգերի բազմազանությունը հնարավորություն է տալիս ընտրություն կատարելու ցանկացած բյուջեին համապատասխան իմպլանտացիոն համակարգերին։